դատարկ դույլերով քայլող այս ադրբեջանցիների ակցիան իրավապահները հարամել են նրանց վրա կրակելով։ Տեսագրություն չկա այն պահից, երբ ոստիկանները ռետինե փամփուշտներով վիրավորել են այս տղամարդուն։ Հիվանդանոցից դուրս գրվելուց հետո Աբուզյար Սոլթանովը լրագրողներին պատմել է, թե իրենց գյուղ եկած ոստիկանները արցունքաբեր գազ են նաև կիրառել։ Մենք փակեցինք ճանապարհը, որպեսզի Իլհամ Ալիևը տեսնի, որ մեռնում ենք առանց ջրի։ Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը արդարացել է, թե ոստիկանները կրակել են մշակների վրա, քանի որ նրանք չեն կատարել իրավապահների օրինական պահանջը։ Բողոքի ալիք են բարձրացրել ադրբեջանցի իրավապաշտպանները, պնդել, թե փոքրաթիվ այդ ակցիան կարելի էր առանց զենքի էլ կառավարել։ Մենք ասացինք, կամ ջուր տվեք, կամ սպանեք, իսկ նրանք սկսեցին մեզ վրա կրակել։ Սաատլիի շրջանի հողագործները բողոքում են, որ ծարավեն իրենք տանասումները։ Ոռոգման ու խմելու ջրի խնդիրը հայր Ալիևն է, ժառանգել որդի Ալիևին։ Գյուղացիները պնդում են, թե այդ կողմերում ջուր լավ էլ կա, պարզապես միայն իշխանավորների դաշտերը ծարավ չեն մնում։ Չնում փոլովար չինովնիկների համար է ջուրը, հոմեր պես հասարակ մարդկանց չեն տա, հեկտարներով հողեր ունեն այս կողմերում, նրանք թող մշակեն իրենց բերքը, մենք էլ չորուցամաք նստենք։ Այս տարի Սաատլիի բնակիչները ստիպված աղիջրով են դաշտերը ջրել, վերքը փչացել է։ Այս հողերից լավագույն դեպքում այսպիսի կարտոֆիլ է դուրս գալիս։ Այն տեսնելու համար անճար ադրբեջանցիները հրավիրում են ամենահաստ Իլհամ Ալիևին։ Գայանա Մովսիսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։